Թրամփին էդի բայց համ դզել է, էլի, այդ որ 20 ինքը լավ չի պատկերացնում վստահաբար Ադրբեջանը ուր է, ինչպիսին է ԱՏ-ի կառավարությունը, ինչպիսին է այդտեղ ժողովրդավարության մակարդակը, վստահաբար լավ չի պատկերացնում։ Մոտ իր համար էդի ուղղակի տես մեծ չունի երկիր է, ու իր համար այդ 22 տարվա առաջնորդությունը ինչ որ շատ գժական տենց լավ նշան է։ Եվ ինքը ասում է, որ Թրամփը իմ ընկերն է, բան 22 տարվա, գիտեք, առաջնորդ, ուժեղ տղա, բան, ու ֆորմա Թրամփն ասում է հայրենակիցդ ուր է։ Compatriot։ Compatriot, որը ես նայել եմ Օքսֆորդյան ուրեմն հայրենակից բանում, բառարանում կամ նույն պետությունից մեկը կամ հայրենակից, առաջին իմաստը հայրենակից, երկրորդը նույն երկրից մեկը, հա, չգիտեմ ինչ որ տենց այդ, այսինքն ակնհայտորեն նույն երկիր կամ հայրենակից իմաստներով այս բառը օգտագործվում, ինչ-ինչ, բայց անգլերեն վստահաբար Թրամփը գիտի եւ ասել այն ինչ նկատի է ունեցել եւ Ալիևը խնդալով, որը ի դեպ կրկին շատ լավ գիտի անգլերեն տարբերությունից մեր եթիմի, որը ոչ մի լեզու նորմալ չգիտի, հա, չէ, դե իրը կիրթ է էլի։ Մգիմոն ավարտել իրականում ինքը։ Սրա համեմատ բեսանտ կիրթ է, ասենց ասեմ։ Ու ցույց է տալի Փաշինյան, սա խնդալը վրա ասում է, նա, ասում է, ոնց եք, լավ եք, չէ, իրար այդ ախպերներ բան։